Taxi Battle 3. Այսօր լինելու է շատ լավ, հետաքրքիր, ոչ ստանդարտ անակնկալներով լի Taxi Battle. 7-րդ ամանորյա բաթլի հյուրերն են սցենարիստ դերասան Կարեն Սահակյանը, նույն ինքը Չարենցը, և տաղանդավոր դերասանուհի, գեղեցկուհի, հմայիչ և միշտ երիտասարդ Լուիզա Ներսիսյանը։ Դու ինձ զարմացնելու չունես։ Չէ, բացի մի հատ ֆոկուս ունեմ, այդ ցույց տա։ Ոնց ես դու վարելու մեքենա, եթե դու մեքենա չունես ու վարորդական իրավունք չունես։ Ով ավելի շատ գումար կվաստակի, Չարենցը, թե Լուիզան։ Իսկ վագրի տարուց ինչ ակնկալիքներ ունեք։ Ինձ ձեւի ոնց որ անցած տարի։ Ոչ մի։ Իմ անունը գիտե՞ք։ Ձմեռը բայց շատ լուսավոր է, այսօր ինչ օր է ասա։ Հիմա ասեք, տեսնենք ինչով եք զբաղվում դուք, Կատյա։ Օ՜, ես ռեստորանի ոլորտ, հորեկա։ Հորեկա։ Ռավ, դու ի՞նչ ես տակո հորեկա։ Հորեկան այդ ոլորտն է, էլի տիպը։ Գևոր ջան, հորեկա գիտես ինչ է, հորեկա։ Դու իմ բարի, բարի այնքան, մեզ ներսում ես քո վերհանում։ Ճիշտ է, մի քիչ ֆալշ էր, բայց սրտանց էր։ Երկելուց ահա որ ֆալշ է երկում շատ։ Ռավ, լսում եմ, այն ներքին մոնոլոգը դել եմ լսում։ Կա տենց մի բան, որը ձեզ կստիպի մի օր լքել մեր երկիրը ու գնալ բնակվել ինչ-որ ուրիշ երկիր։ Չկա տենց բան։ Նայ, Չարենցը Արենց, իսկ ես Չարենց։ Դու Չարենց։ Դավ ջան, տաքսի կանչենք, Լուիզը փոքրի, որտեղ մենք էլի գործեր ունենք, էլի։ Տեսյուն։ Taxi Battle, դիտեք շաբաթ օրը ժամը 20-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Ի դեպ, տեսադերան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։